Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը լիակատար վերահսկողություն են պահպանում առաջնագծում սահմանին տիրող իրավիճակը հանգստյան օրերին։ Փաստաթղթերի զանգվածային ստուգումներ, ավտոմեքենաների և բնակարանային ստուգումներ, խուզարկություններ, Բելգիայում հատուկ գործողությունների արդյունքում 16 մարդ է ձերբակալվել։ Միացյալ Նահանգների Նոր Օրլեան քաղաքում հնչած կրակոցների հետևանքով առնվազն 16 մարդ է հոսպիտալացվել, այլ մանրամասներ չեն հաղորդվում։ Տեղամասային ընտրական հանձնաժողովների անդամների վերապատրաստման դասընթացներ դեկտեմբերի 6-ին կայանալի քանդրակվեի նախապատրաստական աշխատանքները շարունակվում են։ Քարապատումը կփոխարինի ասֆալտապատմանը Մատնիշյան փողոցի բարեկարգման մեկնարկը տրված է։ Համատիրությունը միայն գումար հավաքելու համար չէ, Կոմպաս գիտահետազոտական, կրթական և խորհրդատվական հասարակական կազմակերպությունն իրականացնում է իրազեկ քաղաքացին համատերը 2 ծրագիրը։ Օրվանորությունների ընդհանրացմամբ այսօրի մարզային թողարկումն է եթերում, բարև ձեզ։ Նախ սահմանի մասին, հանգստյան օրերին Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի կողմից հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է շուրջ 80 անգամ, որի ընթացքում տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից հայ դիրքապալների ուղղությամբ արձակվել է ավելի քան 1300 կրակոց։ Այս մասին տեղեկացնում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամլոյծարայությունը։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը լիակատար վերահսկողություն են պահպանում առաջնագծում և անհրաժեշտ քայլեր ձեռնարկում մարտական դիրքերի պահպանությունը հուսալիորեն կազմակերպելու համար։ Իսկ Քեսաբում նոյեմբերի 21-ին ազատագրվել է ռազմավարական կարևոր նշանակություն ունեցող Զահի Լեռնագագաթը, այն Քեսաբից 12-ից 15 կիլոմետր հեռավորության վրա է, հաղորդում է, որ սիրիական բանակը ռուսական օթային ուժերի հետ միասին մի քանի օր շարունակ ռմբակոծել է Լեռնագագաթն արդյունքում ազատագրելով այն, ինչպես նաև մերձակա բլուրներն ու հովիտները։ Մինչ այդ Լեռնագագաթը զինյալների վերահսկողության ներքո էր, որտեղից նրանք հրդրակոծում էին Քեսաբի շրջանները։ Սիրիական բանակը շարունակում է զինյալներից մաքրել մոտակա հովիտներն ու խիտ անտառ ները, բացի Զահի Լեռնագագաթից, ազատագրվել են Քեսաբից 25-ից 30 կիլոմետր հեռավորությամբ գտնվող մի քանի ռազմավարական կարևոր նշանակության կետեր։ Նշեմ, որ սիրական բանակը և դաշնակիցները ռուսական ավիացիայի աջակցությամբ հսկողություն են սահմանել սիրական երկու քաղաքում, երկրի արևմուտքում իսլամական պետության գրոհայինների հետ ծանր մարտերից հետո։ Այդ մասին հայտնում է Reuters գործակալությունը, վկայակոչելով մարդու իրավունքների մոնիթորինգի սիրական կենտրոնին։ Սիրական պետական լրատվամիջոցները նույնպես հաղորդել են, որ բանակը և տեղի մարտիկները հսկողության տակ են առել ՄՀ-ին և Հավարին քաղաքները, որոնք գտնվում են Հոմսից հարավ-արևելյան կնկած հատվածում, և ոչնչացրել են իսլամական պետության մեծ թվով գրոհայինների։ Ռուսական օդուժը վերջին 2 օրվա ընթացքում 141 մարտական թռիչք է կատարել հարվածների հասցնելով Սիրիայի 8 նահանգներում ահաբեկչական խմբավորումների 472 թիրախի ուղղությամբ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը նաև տեղեկացնում է, որ 5 օրվա ընթացքում ռուսական ռազմական ավիացիան Սիրիայում ոչնչացրել է ավելի քան 1000 բեռնատար, որոնք նավթի հունք էին փոխադրում իսլամական պետության գործարաններ։ Նիգերիայի հյուսիսարևելյան Մայդուբուրի քաղաքում մահապարտ կնոջ իրականացրած պայթյունից զոհվել է 7 մարդ, մահապարտ ահաբեկիչն իրեն պայթեցրել է կանանց և երեխաների մոտ, դրվս հայտնի չէ, որևէ խմբավորում ստանձնել է կատարվածի պատասխանատվությունը։ Ռուսաստանի Դաշնության հարավում հատուկ գործողության ընթացքում իրավապահները ոչնչացրել են իսլամական պետության հավատարմության երթում տված 14 ահաբեկչի, նրանք թաքնվում էին Կաբարդինո-Բալկարիա անտառներում, Նալչիկ քաղաքի մոտակայքում։ Ահաբեկիչներին շրջապատելուց հետո իրավապահներն առաջարկել են հանձնվել, բայց զինյալներն ի պատասխան կրակ են բացել։ Ոչնչացվածների թվում է Հյուսիսային Կովկասում իսլամական պետության առաջնային պարագլուխներից։ Բելգիայում հատուկ գործողությունների արդյունքում 16 մարդ է ձերբակալվել, հայտարարել է Բրյուսելի դաշնային դատախազության ներկայացուցիչը։ Բելգիական հեռուստաընկերությունների տեղեկություններով հատուկ գործողության շրջանակում անցկացվել են փաստաթղթերի զանգվածային ստուգումներ, ավտոմեքենաների և բնակարանային ստուգումներ, խուզարկություններ, փոխանցում է կորեսպոնդենտը։ Բրյուսելի այլ թաղամասերում, այդ թվում Մոլենբեկում, Սկարբեկում, Էթերբեկում, ինչպես նաև մի շարք քաղաքներում ավարտվում են ստուգումները։ Լրատվամիջոցները հայտնում են, որ հատուկ գործողությունները չեն հանգեցրել Փարիզի ահաբեկչությունների գործով գլխավոր կասկածյալ Սալահ Աբդեսլամի և Սենդենիում ահաբեկիչներին օգնող Հասնա Այդբուլահ Սենի եղբոր ձերբակալությանը։ Հիշեցնենք, որ նոյեմբերի 22-ին ոստիկանությունը Բրյուսելի կենտրոնում անցկացրել է հատուկ գործողություն ահաբեկչության սպառնալիքի պատճառով։
Քրդամետ ժողովուրդների դեմոկրատական կուսակցության համանախագահ Սելահատին Դեմիրթաշի նկատմամբ նախորդային մահափորձ է կատարվել։ Կուսակցության պաշտոնական հաղորդագրության համաձայն Դիարբեքիրում անհայտ անձը կրակել է Դեմիրթաշի զրահապատ ավտոմեքենայի ուղղությամբ։ Հաղորդվում է սակայն, որ ոչ Դեմիրթաշը, ոչ էլ իշտիկնապանները չեն լսել կրակոցի ձայնը, միայն մեքենայից իջնելիս զրահապատ հետապակու վրա փամփուշտի հետք են նկատել։ Այնուամենայնիվ, Թուրքիայի ոստիկանությունը հաղորդել է, որ ավտոմեքենային հասցված հարվածը որևէ ծանր օբյեկտի հետ բախումից է առաջացել, այլ ոչ թե կրակոցներից։ Դեպքից հետո Դեմիրթաշը Թվիտերում հետևյալ գրառումն է կատարել. «Մահն Աստծո հրամանով է»։ Առնվազն 16 մարդ տեղափոխվել է հիվանդանոց Միացյալ Նահանգների Նոր Օրլեան քաղաքում հնչած կրակոցների հետևանքով, գրում է ՌԻԱ Նովոստին WWLTV-ին հղումով։ Միջադեպը տեղի ունեցել երեկույթից հետո, որը հետևել է փողային նվագախմբի շքերթին։ Հրաձգությունը սկսել են երկու անհայտ անձինք բաննի ֆրենդայգու մոտակայքում, որտեղ մոտ 500 մարդ մասնակցել է երաժշտական տեսահոլովակի նկարահանումներին։ Պատահարի այլ մանրամասներ չեն հաղորդվում։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը մեկնել է Թեհրան, տեղեկացնում է Ինտերֆաքս գործակալությունը։ Իրանի մայրաքաղաքում Պուտինը կհանդիպի երկրի ղեկավարության, այդ թվում հոգևոր առաջնորդ Ալի Համենեի հետ։ Նաև պլանավորված է Պուտինի մասնակցությունը գազ արտահանող երկրների համաժողովին և ընդլայնված կազմով ռուս-իրանական բանակցություններին։ Բացի այդ, Պուտինը կհանդիպի Վենեսուելայի նախագահ Նիկոլաս Մադուրոյի հետ։ Արգենտինայի նախագահի ընտրությունների երեք անցկացված երկրորդ փուլում ընդդիմադիր թեկնածու Մաուրիսիո Մակրին առավելության է հասել իշխող պերոնիստների թեկնածու Դանիել Սիոլիի նկատմամբ։ Քվեաթերթիկների ավելի քան 98%-ի հաշվարկման արդյունքներով փոխենք կոալիցիան ներկայացնող Մակրին ստացել է քվեների 50%-ից ավելին։ Քրիստինա Ֆերնանդես դե Կիշները արգենտինայի նախագահի պաշտոնը 2 ժամ կետ 8 տարի զբաղեցնելուց հետո հաջորդ ամիս կթողնի այն։ Սիոլին անձամբ նրա հավանությանն արժանացած թեկնածու ծուներ ընտրություններում։ Անցնենք տեղի նորություններին։ Դեկտեմբերի 6-ին կայանալիք հանրաքվեի նախապատրաստական աշխատանքները շարունակվում են։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովն իրականացնում է տեղամասային ընտրական հանձնաժողովների անդամների վերապատրաստման դասընթացներ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովների անդամներին ուսուցանողները եղել են Շիրակի մարզի Աշոցքի և Ամասիայի տարածաշրջանների հեռավոր համայնքներ, տեսական և գործնական գիտելիքներ հաղորդել։ Այդ համայնքներում ձևավորված տեղամասային ընտրական հանձնաժողովների անդամներին։ Աշոցքի և Ամասիայի տարածաշրջանների համայնքներից զատ կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից իրականացվող վերապատրաստման դասընթացներին մասնակցեցին նաև TV33 ընտրատարածքի այլ համայնքներում ձևավորված տեղամասային ընտրական հանձնաժողովների անդամները։ Կան որ փորձ ունեն, կան որ չունեն։ Չնայած իրենք մասնակցել են դասընթացներին, ունեն համապատասխան լիցենզիաներ և ընդգրկված են հանձնաժողովի անդամ որպես։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի ուսուցանող Համլետ Աբրահամյանը կարևորեց նույնականացման քարտերի կիրառման գործընթացը։ Նույնականացման քարտերը չեն դրոշմակնքվում, փոխարենը հատուկ առանձնացված սյունակում նշվում է կատարվում, որ տվյալ քաղաքացին քվեարկությունը կատարել է ոչ թե անձնագրով, այլ նույնականացման քարտով։ Տեղամասային հանձնաժողովներ նույնականացման քարտ ներկայացնելու դեպքում պետք է գրեն ցուցակի մեջ այս համարը, որ կարմիր շրջանակի մեջ արված։ Ուսուցանողը նաև անդրադարձավ հանրաքվեի օրը տեղամասային ընտրական հանձնաժողովներում տեղի ունեցող անցուդարձին։ Բացի հանձնաժողովականներից ու քվեարկողներից, տեղամասային կենտրոնում հնարավոր է լինեն նաև վստահված անձինք, դիտորդներ ու զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչներ։ Թվարկվածներից յուրաքանչյուրի մուտքն ու ելքը պետք է արձանագրվի գրանց համատյանում։ Վստահված անձին սկզբի ծածկել չեն կարելի։ 6+1 ֆրակցիա ունեցող ուսակցությունների և հանրապետության նախագահ։ Երկրորդը լրագրողներ, երրորդը դիտորդներ, չորրորդը վերադաս հանձնաժողովի անդամներ ընտրատարածքային կամ կենտրոնական։ Այսինքն այս 4-ն են, որ բացի ձեզանից իրավունք ունեն անընդհատ լինել ձեզ, բացի լրագրողներից, որոնք ձեր աշխատանքը լուսաբանողներն են, մնացածը բոլորը ձեր աշխատանքները վերահսկողներ են։ Տեղամասային ընտրական հանձնաժողովների անդամները ոչ միայն տեսականորեն, այլև գործնականում կիրառեցին իրենց գիտելիքները հանրաքվեի ընթացակարգի վերաբերյալ։ Համապատասխան հարցաշարի միջոցով ամփոփեցին քվեարկության մեկնարկից մինչև ավարտը և քվեաթերթիկների հաշվման գործընթացին առնչվող կետերն ու պարտադիր պայմանները։ Վստահված անձը ներկայանում է ընտրական տեղամաս 20-30-ին, և տեղամասային կենտրոնն արդեն փակված է, և ընտանում է քվեարկության արդյունքների ամփոփման նիստը։ ՀՏՆ նախագահն արգելում է վստահված անձին մտնել տեղամաս,
պատճառաբանելով, որ այն արդեն փակված է։ Հիմնավորված է արդյոք ԽՏՀ նախագահի պահանջը։ Ոչ։ Կեսօրին տեղամասը գալիս նույն խմբակցության մեկ այլ վստահված անձ և նույնպես գրանցվում։ ԽՏՀ նախագահը պահանջում է, որպեսզի վստահված անձանցից մեկը հեռանա տեղամասից։ Հիմնավորված է արդյոք ԽՏՀ նախագահի պահանջը։ Այո։ Քվեարկողը գրանցվելիս տեսնում է, որ անվան դիմաց արդեն ստորագրված է։ Վստահված անձը դա նկատում է և ԹՀՏ-ի նախագահից պահանջում է գրանցել այս դեպքը։ ՀՏՀ նախագահը հրաժարվում է գրանցամատյանում այս գրանցից։ Հնարավոր է արդյոք այդ դեպքը, հիմնավորված է արդյոք այդ դեպքը չգրանցելու որոշումը։ Ոչ։ Հիմնականում ուշադրությունը կենտրոնացվեց քվեարկության ընթացակարգը, ինչ ձևով ընթանալու սկսած, հենց քվեարկության հանձնաժողովների կազմավորման օրվանից առ մինչև արդեն քվեարկության օրը։ Բոլոր խնդիրները մանրամասը ձևով քվեարկվեց, վարժություններով, օրինակներով լրիվ բացադրվեց, այնպես որ մեր հանձնաժողովի անդամները խնդիրներ չունենան այդ օրը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից իրականացվող վերապատրաստման դասընթացներին կմասնակցեն նաև թիվ 34 ընտրատարածքի տեղամասային հանձնաժողովների անդամները։ Դրանք կմեկնարկեն նոյեմբերի 28-ից։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։ Դեկտեմբերի 6-ին կայանալիք սահմանադրական փոփոխությունների հանրակրվեին տեսողական խնդիրներ ունեցող քաղաքացիների համար քվեաթերթիկի հատուկ կահապարներն ու ընտրության կարգին ծանոթացնող ձեռնարկները պատրաստ են։ Նախաձեռնությունը Հայաստանի Կույրերի Միության և Կենտրոնական Ընտրական Հանձնաժողովինն է։ Տիգրան Մուկուչյանի խոսքով հիմնական խնդիր էր, որպեսզի դրանք ծավալով փոքր լինեին, իսկ բովանդակությամբ լիարժեք ներկայացնեին ընտրության կարգը, մեխանիզմներն, ընտրողի իրավունքներն ու պարտականությունները։ Առաջին ձեռնարկը տեսողության խնդիր ունեցող ընտրողների համար ավելի մեծ տարաչափով է, որը թույլ կտա առանց ակնոցի ընթերցել համապատասխան կարգը, երկրորդը բրալյան գրությամբ։ Մուկուչյանի խոսքով ընտրատարածքներում նաև հատուկ ոսպնյակներ կլինեն։ Պատրաստվել են նաև քվեաթերթիկի հատուկ կահապարները, որոնք թույլ կտան քվեարկել առանց լիազորված անձի ներկայությամբ։ Կառավարության նախաձեռնությամբ այսօր ազգային ժողովն արտահերտ նիստ է հրավիրել։ Օրակարգում ընդգրկված են եղել Եվրասիական տնտեսական միության պայմանագրերի վերաբերյալ մի շարք կարևոր հարցեր, որոնք ներկայացվել են նաև նախագահ Սերժ Սարգսյանին։ Դրանք վերաբերում են Եվրասիական տնտեսական միության մաքսային տարածքում ապրանքների ներմուծման ու շրջանառության վերաբերյալ որոշումներին։ Հիմնական զեկուցող միջազգային տնտեսական ինտեգրման և բարեփոխումների նախարարի առաջին տեղակալ Սուրեն Կարայանն ասել է, որ այս որոշումը ստորագրվել է Եվրասիական տնտեսական միության անդամ պետությունների ղեկավարների կողմից, որով սահմանվում է միության տարածքում առանձին ապրանքների ներմուծման և տեղափոխման առանձնահատկությունները կապված Ղազախստանի առևտրի համաշխարհային կազմակերպության անդամ երկրներին անդամակցելու հետ։ Նրա խոսքով դրանք մասնավորապես վերաբերելու են այն ապրանքներին, որոնք ընդգրկված են երրորդ երկրներ ներմուծման ցանկում։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանն ընդունել է Հայաստանում Իրանի նորանշանակ արտակարգ և լիազոր դեսպան Սեյեդ Քազեմ Սաջադիին։ Վարչապետը շնորհավորել է վերջինիս դեսպանի պաշտոնում նշանակվելու առիթով և համոզմունք հայտնել, որ նրա ակտիվ գործունեությունը կնպաստի երկու երկրների ժողովուրդների բարեկամության ամրապնդմանը, քաղաքական, տնտեսական և հումանիտար ոլորտներում հայ-իրանական փոխգործակցության հետագա զարգացմանն ու խորացմանը։ Հովիկ Աբրահամյանը կարևորել է տնտեսության տարբեր ճյուղերում կապերի ընդլայնումը։ Դեսպան Սաջադին նշել է, որ պատրաստ է իր ակտիվ աշխատանքով ջանքեր ներդնել Հայաստանի և Իրանի միջև հարաբերությունների զարգացման ու ապրապնդման համար։ Դեսպանը բարձր է գնահատել վարչապետ Աբրահամյանի գործուն մասնակցությունը հայ-իրանական տնտեսական փոխգործակցության խորացման հարցում և վստահություն հայտնել, որ առաջիկայում այդ ուղղությամբ կգրանցվեն մեծ հաջողություններ։ Սեյեդ Քազեմ Սաջադին ընդգծել է, որ դրանում մեծապես շահագրգիռ են նաև Իրանի իշխանությունները։ Այնուհետ զրուցակիցները քննարկել են հայ-իրանական համատեղ տնտեսական ծրագրերի իրականացմանն առնչվող մի շարք հարցեր։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանն այսօր աշխատանքային այցով մեկնել է նաև Սյունիքի մարզ։ Կառավարության ղեկավարի այցը մեկնարկել է Սյունիքի մարզի Մեղրի քաղաքից և մասնավորապես Մեղրու տարածաշրջանային բժշկական կենտրոնից, որն արդիականացվում է համաշխարհային բանկի ֆինանսավորմամբ իրականացվող առողջապահական համակարգի արդիականացում վարկային ծրագրի շրջանակում։
Հովիկ Աբրահամյանը շրջայց է կատարել բժշկական կենտրոնի տարածքում ծանոթացել շինարարական աշխատանքների ընթացքին։ Վարչապետի այցի հաջորդ կանգառը մարզի Ագարակ քաղաքն է եղել, որտեղ կառավարության ղեկավարը ներկա է գտնվել հիմնանորոգված արվեստի դպրոցի բացմանը, շրջել դպրոցի տարածքում և ծանոթացել կատարված աշխատանքներին։ Աշխատանքային այցի շրջանակներում վարչապետը հանդիպում է ունեցել Ագարակի պղնձամոլիբդենային կոմբինատ փակ բաժնետիրական ընկերության ղեկավարության հետ։ Ձեռնարկության ղեկավարները վարչապետին են ներկայացրել կոմբինատի զարգացման ծրագրերը։ Ագարակի պղնձամոլիբդենային կոմբինատ փակ բաժնետիրական ընկերության ղեկավարությունը խնդրել է վարչապետին աջակցել ձեռնարկությանը ստեղծված ֆինանսատնտեսական իրավիճակում աշխատանքները նույն հունով շարունակելու համար։ Հովիկ Աբրահամյանը նշել է, որ հանքարդյունաբերության ոլորտը լուրջ դեր ունի տնտեսության զարգացման գործում և կառավարությունը պատրաստ է քննարկել և հնարավորության սահմաններում աջակցություն ցուցաբերել, որպեսզի կոմբինատի բնականոն գործունեությունը չխաթարվի։ Ամեն ինչ պետք է անենք, որպեսզի օգնենք մեր գյուղացուն։ Իհարկե քայլեր իրականացնում են և գյուղացուն երբևիցե այսքան օպերատիվ, ամիջական աջակցություն չի ցուցաբերել կառավարությունը, ինչքան մենք հիմա ուշադիր ենք և ականջալուր ենք իրենց բոլոր խնդիրներին։ Կրթության բնագավառին լուրջ ծրագրեր ենք իրականացրել և լուրջ գումարներ ենք ներդրել։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը նաև մեր ուշադրության կենտրոնում է և հիմա մենք աշխատում ենք ՏՏ ոլորտի բոլոր ընկերությունների հետ, որպեսզի մարզի համայնքի դպրոցներում ունենանք նաև դասարաններ հատուկ այն երեխաները, որ ի սկզբանե արդեն տեսանելի են, որ կարող են այդ ոլորտը պիտանի մարդիկ դառնալ, իրենց ներգրավել և օգնել, որպեսզի զարգանան, գիտելիքներ ձեռք բերեն։ Ամեն դեպքում տարբեր ոլորտներով մենք գնում ենք առաջ, գյուղատեսան ոլորտում նույնպես մենք բազմաթիվ ծրագրեր ենք իրականացնում, մեծ թափ է ապրում ջերմուցաշինությունը, այդ տնտեսությունը իրոք լուրջ ապագա ունի, քանի որ մենք իրասպան խնդիր չունենք, դա նույնպես մեր ուշադրության կենտրոնում է և տանելու ենք դեպի առաջ։ Մենք մի քանի օր առաջ նաև հանդիպել ենք հանքարդյունաբերության ոլորտի, քանի որ այդ մարզը նաև ունի նման գործարաններ, ձեռնարկություններ, այդ ոլորտում հիմա մի քիչ ֆինանսական իրավիճակը լավ չի, քանի որ համաշխարհային շուկայում գների անկում է ուրեմն գրանցվում և նաև ապագայում մինչև տարվա վերջ, մինչև տարվա սկիզբ 2016 թվականի շարունակական է լինելու այդ պրոցեսը, բայց 16 թվականի վերջում կանխատեսվում է, որ գները նորից կբարձրանա։ Սյունիքը նաև սահմանապահ մարզ է, ես կարծում եմ մենք այստեղ գոնե ունենք ավելի մեծ ցանկություն միավորվելու, լինել հանդուրժող, միասնական գնանք առաջ, սա է մեր ապագան, այլ մենք այլ ընտրանք չունենք, ունենք մի ռեսուրս, մի երեխաները մեր ապագա սերունդը մեծանում է, որը շատ պետք է օգնենք լավ գիտելիք ձեր բերի, այն ներուժը մտավոր մեր երկրում, որ պոտենցիալը մենք ունենք, դա բոլոր ռեսուրսներից ուրեմն բարձր է, միշտ հիշեք, այդ ռեսուրսները բոլորը ժամանակավոր են, բայց այդ մարդկային ռեսուրսը, ներուժը, որ ունի հայ ժողովուրդը, դա անվերջ է և դա ունի մեծ ապագա։ Շնորհակալ եմ։ Կենտրոնական բանկի կանխատեսումների համաձայն այս տարի կավարտվի 3.2-ից 3.9% տնտեսական աճով, այս մասին ասված է բանկի գնաճային հաշվետվության մեջ։ Ըստ այդմ 2016 թվականին տնտեսական աճը կդանդաղի, պայմանավորված հիմնականում գյուղատնտեսության և արդյունաբերության ոլորտներում սպասվող աճի դանդաղ տեմպերով։ 2017 թվականից ներքին պահանջարկի վերականգնմանը զուգընթաց տնտեսական աճի տեմպերը կարագանան, աստիճանաբար մոտենալով երկարաժամկետ հավասարակշիռ մակարդակին։ Համաձայն հաշվետվության մեր երկրի ներքին պահանջարկը նվազել է, պատճառը Ռուսաստանից փոխանցվող դրամական փոխանցումների ծավալների կրճատումն է, շինարարության ոլորտում թույլ ակտիվությունն ու տնտեսության վարկավորման դանդաղ աճի տեմպերը։ Պահանջարկի նվազումը անցած 9 ամիսների ընթացքում մեղմվել է կառավարության կողմից իրականացված շարունակական խթանող հարկաբյուջետային քաղաքականությամբ ու տարեսկզբից կենտրոնական բանկի կողմից դրամավարկային պայմանների զգալի մեղմացմամբ։ Տեղի նորություններից 50 տարի անց Գյումրու Մատնիշյան փողոցը վերջապես կբարեկարգվի, սակայն ոչ թե ասֆալտապատման եղանակով, այլ քարապատման։ Ազգային ժողովի պատգամավոր Մարտուն Գրիգորյանի նախաձեռնությամբ նոյեմբերի 22-ին Մատնիշյան փողոցում սկսվել են բարեկարգման աշխատանքները։ Նշենք, որ նույն կերպով քարապատվում է նաև Գյումրու Մադոյան փողոցը, որի աշխատանքները սկսվել են 2 ամիս առաջ և ներկայում էլ շարունակվում են։
Գյումրու երկրաշտական փողոցների բարեկարգումը քարապատման միջոցով ազգային ժողովի պատգամավոր Մարտուն Գրիգորյանի նախընտրական խոստումն է եղել դեռ 2008 թվականին։ Վերջինս համոզված է, որ քարապատման եղանակով փողոցների բարեկարգումը կլինի ավելի դիմացկուն եւ ավելի էժան է ասֆալտապատումից։ 2015 թվականին ծրագիրը կյանքի կոչելու նպատակով պատգամավորը փորձել է միջոցներ հայտայտել, նույնիսկ չբացառելով դրամահավաքման եղանակը։ Այս մասին նա տեղեկացրել է նաեւ հանրապետության նախագահին։ Նախական խորհուրդ տվեց, որդորեց, որ այսօր ժողովրդի սոցիալական վիճակը հաշվի առնելով, որ ծանր վիճակում են հատկապես գյումրեցիները գտնվում, նախական խորհուրդ տվեց այդ ծրագրից, այդ գաղապարից այս պայթրությամբ հետ կանգնենք եւ ինքը խոստացավ, որ ինքը կֆինանսավորի։ Քարապատման աշխատանքների իրականացման մեկնարկը տրվել է 2 ամիս առաջ Գյումրու Մադոյան փողոցից։ Ներկայում աշխատանքները սկսվել են նաեւ Մատնիշյան փողոցում։ Խոստացել ենք Մատնիշյան փողոցի հետ կապված, դիմել եմ Լույս հիմնադրամին, հիմնադրամը նախնական աշխատանքները մեկնարկ տալու համար խնդրել ենք 35 միլիոն դրամ, եւ այսօր արդեն 35 միլիոն դրամը փոխանցվել է մեր հանուն Գյումրու եւ Գյումրեցիների հասարակական կազմակերպության հաշվի համարին է արդեն գումարը։ Այսօր մենք թաղի բնակիչների հետ տվեցինք աշխատանքների մեկնարկը։ 50 տարի անց այս փողոցի բարեկարգումը բնակիչների համար մեծ ուրախություն էր։ Ներից խոսքերով փողոցը եղել է անանցանելի։ Դպրոց էին գնում, դպրոցից գալիս տուն։ Չէին կարող անցնել դառնալ, լրիվ ցեխ էր։ Դպրոցը քեշտանք ցեխ է, չամուր է էսին։ Թոզ է։ Ցեխը լիգովաններներս։ Ուրախ եմ, որ բարեկարգում են։ 50 տարի առաջ ասֆալտապատումները ու դուրից հետո էլ ոչ մի անգամ ռեմոնտ էլ չեն արել, վերանորոգում, բանպես բաներ չեղել։ Ամառ կեղնի, փոշու մեջ կխեղդինք, անձրև կեղնի, ցեղակոլոն դպես, կեշտանք տուն։ Եթե շարկեն կարգավորեն, շատ լավ է, ուրախ կեղնինք։ Շինարարների վստահեցմամբ ուսումնասիրությունները ցույց են տվել, որ այս եղանակային պայմաններում կատարված աշխատանքները բնավ չեն ազդում բարեկարգման որակի վրա։ Շինարարներին նաև իրենք ասում են, որ այս պահին, եթե մենք գրունտային աշխատանքները կկատարենք, կխճապատենք խոշոր եւ մանր խիճը, մենք արդեն խճապատած կլինենք փողոցը, ինք ավելի արդյունավետ կլինի, այսինքն այդ նստվածքային պահը, ինչքան որ նստվածքը դա այս եղանակային պայմաններում այս ընթացքում մինչև գարուն, վաղը մյուսօր փողոցի համար ինք ավելի արդյունավետ կլինի, քանի որ ինչքան որ նստելու փողոցը, նստելու տեղ կունենա կնստի, դրանից հետո մենք սկսենք արդեն Եթե եղանակները արդեն կարգավորվեց գարունը, մենք այս հատվածը մինչև քարապատենք, այնպես հատվածը արդեն փորման եւ խճապատման աշխատանքները կատարված կլինեն։ Պատգամավորի խոսքերով քարապատման եղանակով թաղարթախ հնարավորինս կբարեկարգվեն քաղաքի մյուս երկրորդական փողոցները եւս։ Լուսնե Պողոսյան, Խան Հովանիսյան, այսօր։ Գյումրիում գործունեություն ծավալող համատիրությունները որքանով են իրենց ստանձնած պարտավորությունները կատարում, հավաքագրված գումարներն արդյոք ծառայում են բուն նպատակին թե ոչ։ Նրանց գործունեությունն ուսումնասիրելու եւ առկա խնդիրները վերհանելու նպատակով Կոմպաս գիտահետազոտական, կրթական եւ խորհրդատվական հասարակական կազմակերպությունն իրականացնում է Իրազեկ քաղաքացին համատերը 2 ծրագիրը։ Ընթացիկ տարվա սեպտեմբերից մեկնարկած Իրազեկ քաղաքացին համատերը 2 ծրագիրը նպատակ ունի բացահայտել համատիրությունների աշխատանքային գործունեության մեջ առկա բացերն ու խնդիրները։ Հատուկ չափորոշիչների հիման վրա 3 համատիրությունը հետազոտվում ներկա պահին։ Առանձնացվել են Կարին, Նորանի, Հույսուշիրակ համատիրությունները։ Նպատակ ենք դրել մեր առջև ուսումնասիրել Գյումրիում գործող համատիրությունների առկա վիճակը, թե ինչ վիճակում են գտնվում եւ որոշակի խնդիրների բացահայտման միջոցով որոշակի առաջարկություններ անել դրանց գործունեության բարելավման հետ կապված։ Ծրագրի իրականացման ընթացքում բազմաթիվ խնդիրներն Երևան եկել, հստակ է, որ բնակիչն Իրազեկ չէ ոչ համատիրության աշխատանքից, ոչ համատիրության գործառույթից, ոչ էլ իր ունեցած իրավունքից, միայն հստակ գիտի, որ պետք է վճարում կատարի։ Իրականում համատիրությունը ոչ թե գումարներ հավաքելու եւ ըստ որոշակի կարիքների կամ ոչ կարիքների ծախսելն է, այլ հստակ օրենքը սահմանում է պարտադիր նորմեր, որ ցանկացած համատիրություն պետք է տանի, եւ հիմա մենք կոնկրետ հետազոտություն ենք անում, թե ընդհանուր ծախսված միջոցների մեջ որ մասն է, որ ուղղվում է պարտադիր նորմերին։ Շատ մեծ խնդիր ունենք բնակչության իրազեկվածության մակարդակի բարձրացման հետ կապված։ Անհրաժեշտ է, որ բնակիչների մեջ մտցվի այն, այսպես ասած, մտածելակերպը, որ եթե իրենք վճարում են, իրենք իրենց վճարածի տերն են։
Ըստ ծրագրի փորձագետի իրենց նախնական դիտարկումների համաձայն գրեթե բոլոր համատիրություններում առկային կուտակված դեբիտորական պարտքեր։ Կարեն Պետրոսյանը դրանք պայմանավորում է ինչպես բնակչի անվճար ունակությամբ, այնպես էլ փակ դռների առկայությամբ։ Հաջորդ կարևոր խնդիրը, որ մենք բացահայտել ենք, դա այն է, որ համատիրություններում գրեթե մասնակիցները չեն մասնակցում համատիրության կառավարման գործընթացին։ Մինչդեռ օրենսդրությունը ասում է, որ համատիրությունների ամբողջ կառավարումը պետք է լինի համատիրությունների մասնակիցների կողմից, և համատիրության ղեկավարները պետք է պարբերաբար ծանոթեն համատիրության անդամներին, ընդհանուր ժողովների մասին։ Մինչդեռ մեր դիտարկումները ցույց է տվել, որ շատ քիչ տեղերում է, որ գրեթե ոչ մի համատիրություն պատշաճ կարգով օրենքով սահմանված համատիրությունների ժողով չի հրավիրել և չի ներկայացրել համատիրության գործնեության հաշվետվությունը ըստ օրենքով սահմանված կարգի։ Մինչև երկրորդ ծրագրի իրականացումը Կոմպասը ևս մեկ նույնանուն ծրագիրներ իրականացրել խնդիր նույնն են ասում է ծրագրի պատասխանատուն ու նշում, որ կան դեպքեր, երբ համատիրությունը կատարում է մի աշխատանք, որն օրենքով սահմանված իր լիազորությունը չէ։ Օրինակի համար ասեմ, ասենք Բաքու խաղահրապարակ կառուցելը ընդհանրապես համատիրության պարտադիր նորմերի մեջ չի մտնում։ Օրինակ պայմանականորեն ասենք, որ պարտադիր նորմերի մեջ մտնում է փոստային արգղերի տեղադրումը։ Հիմա դուք գնացեք, տեսեք, թե բազմաբնակարան շենքերում քանիսում է, որ փոստարգղերը գործում է։ Նաև ուզում ենք այս ծրագրի շրջանակներում հասկանալ, թե արդյոք մարդ, լավ, եթե բնակիչը իրազեկված չէ, բայց համատիրությունը ինչ-որ գործ արեց, արդյոք այդ աշխատանքները համատիրության կողմից արված կապ ունեն բնակիչների վճարելության մակարդակի հետ, եթե կապ ունեն, ինչքանով կապ ունեն ու ինչ մեխանիզմներ մշակենք, որ բարձրացնենք և համատիրության կողմից աշխատանքի կատարման մակարդակը և բնակիչների կողմից արդեն վճարման մակարդակը։ Իրազեկ քաղաքացին համատերը երկու ծրագրի շրջանակներում հետազոտությունների զուգահեռ ծրագրի փորձագետները նախատեսում են բնակչության շրջանում իրավունքների և պարտականությունների մասին քարոզարշավ անցկացնել։ Արմենու Հիմինասյան, Խան Հովանիսյան այսօր։ Այլ թեմաներից, հարստացված ալյուրը կարող է նպաստել բազմաթիվ հիվանդությունների, այդ թվում 21-րդ դարի 4-րդ ամենավտանգավոր հիվանդություն համարվող օստեոպարոզի զարգացմանը։ Այս մասին այսօր լրագրողների հետ հանդիպման ժամանակ ասել է կենսաբան Դոլորես Ղափանցյանը։ Բանախոսի խոսքով օստեոպարոզն առաջանում է օրգանիզմում կալցիումի պակասով, իսկ երկաթն ու կալցիումն իրար բացառող տարրեր են։ Այսինքն, եթե մարդուն երկաթով հարստացված ալյուրի չիլայինք տալիս, հետո նաև կալցիումով հարուստ ծնունդ, այդ միկրոտարրերից և ոչ մեկն էլ վերջնականապես չի ներծծվում օրգանիզմ, ասել է նա ու բացատրել, որ օստեոպարոզի դեպքում ոսկրում նվազում է կալցիումն, ինչի հետևանքով դրանք դառնում են ավելի փխրուն ու մեծանում է վնասվածքների, կոտրվածքների հավանականությունը։ Անդրադառնալով հարստացված ալյուրին, հանդիպման մյուս մասնակից հանուն առողջանդի քաղաքացիական նախաձեռնության ղեկավար Գոհար Ջերբաշյանն ընդգծել է, որ երկաթի ավելցուկը մեծապես վնասում է նաև մարդու ԴՆԹ-ն։ Տեղի ունենում հյուսվածքների վնասում, որոնք էլ շատ հաճախ հանգեցնում են լյարդի ցերոզի, ենթաստամոքսային գեղձի քաղցկեղի, ասել է Գոհար Ջերբաշյանը։ Հայկական Քոչարին, Թբիլիսիի Սուրբ Գևորգ եկեղեցու Բաքում Կիրակնորյա Սուրբ Պատրագից հետո վիրահայոց թեմի եկեղեցու բակը վերածվել է պարային հրապարակի։ Նպատակը աշխարհին ցույց տալ, որ Քոչարին հայկական լեռնաշխարհի ամենապահպանված ու տարածված ավանդական պարն է։ Հայաստանը Քոչարին ՅՈՒՆԵՍԿՕ-ի մարդկության ոչ նյութական ժառանգության ներկայացուցչական ցուցակում ընդգրկելու հայտ է ներկայացրել։ Մենք պայքարելու ենք, աշխատելու ենք, որ այս պարը Քոչարին ՅՈՒՆԵՍԿՕ-ում գրանցվի ոչ նյութական արժեքների հայոց մշակույթի շարքին և աշխարհում մեկ անգամ ևս ընդգծվի այս պարի կարևորությունը մեր կյանքում։ Մարզական լուրեր, հանգստյան օրերին տեղի ունեցան Լա Լիգայի ընթացիկ առաջնության 12-րդ տուրի հանդիպումները, իսպանական Էլ Կլասիկոյի շրջանակներում Բարսելոնան Մադրիդում ճախճախեց Ռեալին և ամրապնդեց դիրքերը առաջին հորիզոնականում։ Արկայական ակումբի սայթակումից օգտվեց Ատլետիկոն և բարձրացավ երկրորդ հորիզոնական։
Լա լիգայի ընթացիկ առաջնությունում տեղ ունեցավ առաջին Էլ Կլասիկոն, որն ընդունեց Մադրիդը։ Կիսավիրավոր կատալոնացիները մայրաքաղաքային ժամանել ապացուցելու, որ սկզբունքային խաղում կարող են հաջողության հասնել նաև առանց առաջատար Մեսսիի։ Արգենտինացին ի տարբերություն տան տերերի ռմբարգո Ռոնալդոյի, որն իր թիմի մեկնարկային կազմում էր, հանդիպումը սկսեց պայեստայինների նստարանին։ Փոխարենը ողերիմ թշնամու հետ պայքարին կազմում պատրաստ էր Նեյմար Լուիս Սուարես զույգը, որն էլ կարելի ասել վճռեց հանդիպման ելքը։ Ինչ վերաբերում է սերուցկայիններին, ապա խաղի ընթացքը ցույց տվեց, որ Պենիտեսին դերևս չի հաջողվել ստեղծել այն կոլեկտիվը, որը հավասար պայքար կմղեր մրցակցի հետ նման մրցավեճում։ Արդյունքում Ռոնալդոն և ընկերները ստիպված եղան 4 անգամ խաղը վերսկսել կենտրոնից։ 11-րդ րոպեին Սերխի Ռոբերտոն աջեզի շարժվեց կենտրոն և ճշգրիտ փոխանցումով հարվածային դիշք դուրս բերեց Լուիս Սուարեսին։ Ուրուգվայցին առիթը ձեռքից պատ չթողեց և գեղեցիկ հարվածով բացեց հաշիվը։ Կես ժամ անց իր թիմի առավելությունը կրկնապատկեց Նեյմարը Ինիեստայի փոխանցումից հետո։ Բրազիլացին պաշտկի տակ չմնաց և 53-րդ րոպեին հնարավորություն տվեց Ինիեստային խփելու Պարսայի 3-րդ գոլը։ Մինչ այդ վտանգավոր հարվածով աչքի էր ընկել Խամես Ռոդրիգեսը, սակայն Կլաուդիո Բրավոին հաջողվել էր չեզոքացնել վտանգը։ Պարսայի դարպասապահը փայլեց նաև մոտ տարածությունից Ռոնալդոյի կատարած հարվածից հետո։ Դրանից հետո խաղադաշտ դուրս եկավ Լիոնել Մեսին, որն սկսեց գոլային 4-րդ գրոհը։ Վերջինիս փոխանցումից հետո Ալբան մեկ հպումով դարպասապահի դիմաց մենակ դուրս բերեց Լուիս Սուարեսին։ Կեյլոր Նավասն անզոր էր որևէ բան անել, ինչպես այդ օրը ողջ Մադրիդը 0-4 հոգուտ Բարսելոնայի։ Կլասիկոյի ժամեր անց Լա Կորունիայի մրցեցին տեղի Դեպորտիվոն և առաջատարներից մեկը Սելտան։ Վիկտոր Սանչեսի սաներին հաջողվեց երկու անպատասխան կնտակ ուղարկել մրցակցի դարպասը։ 23-րդ րոպեին հաշիվը բացեց Լուկաս Պերեսը, իսկ երկրորդ գոլի հեղինակը դարձավ հյուրերի ֆուտբոլիստ Ջոնին, գրավելով սեփական դարպասը։ Մինչ այդ 11 մետրանոցից վրիպել էր Սելտայի ռմբարկուն Նոլիտոն 2-0 հոգուտ Դեպորտիվոյի։ Մադրիդի Ատլետիկոն արտակնախաղում նվազագույն հաշվով հաղթեց Բետիսին։ Սիմեոնեի թիմից միակ և հաղթական գոլը խփեց կիսապաշտպան Կոկեն, գրավելով Անտոնիո Ադանի դարպասը 8-րդ րոպեին։ Անսպասելի ոչ ոքի խաղաց Վալենսիան։ Լաս Պալմասի հետ հանդիպումն ավարտվեց 1-1 հաշվով։ Արտակնահաղթանակներ տարան Բիլբաոյի Ատլետիկն ու Լևանտեն։ 4-րդ հորիզոնականով ընդդացող Վիլյարեալը 2 միավոր կորցրեց Էյբարի հետ տնային խաղում։ Սևիլյան 2-0 հաշվով զիջեց Ռեալ Սոսիեդադին, Մալագան Էսպանյոլին։ Կայացած 12 տուրից հետո մրցաշարային աղյուսակը միանձնյա գլխավորում է Բարսելոնա, վաստակած 30 միավորով Ատլետիկոն առաջ անցավ Ռեալից և երկրորդ տեղում է, թիմն ակտիվում ունի 26 միավոր, Բենիտեսի թիմը երրորդն է վաստակած 24 միավորով, 4-րդ և 5-րդ տեղերը կիսում են Վիլյարեալն ու Սելտան 21-ական միավորով։ Լա լիգայի ռմբարկունների ցուցակը գլխավորում է Բարսելոնայի ֆուտբոլիստ Նեյմարը, խփած 12 գոլով, 11 գոլ է խփել նրա թիմակից Լուիս Սուարեսը, 3-րդ տեղում Իմանուել Ագիրեչեն է, Ռեալ Սոսիեդադի խաղացողը խփել է 9 գոլ։ Ռոնալդոն Ռեալից, Լուկաս Պերեսը Դեպորտիվոյից և Խավի Կերան Ռայո Վալեկանոյից դարձել են 8-ական գոլի հեղինակ։ Հաբեթ Հարությունյան այսօր։ Շաբաթվա սկիզբն ազդարարող նորություններն այսքանն էին, շարունակեք հետևել շաբաթվա ընթացիկ լուրերին, իսկ այս պահին այսքանը, ցտեսություն։